Բարի օր, հարգելի գործընկերներ, այսօր մեդիա կենտրոնում պատերազմի և խաղաղության լուսաբանման ինստիտուտի Հայաստանյան գրասենյակը հանրային լրագրության ակումբի հետ համատեղ կանցկացնի քննարկում քաղցկեղի տարածվածության խնդիրը Հայաստանում թեմայով, և մեր այսօրվա քննարկման բանախոսներն են առողջապահության ազգային ինստիտուտի տնօրեն Ալեքսանդր Բազարչյանը, հայ-ռուսկաբանների ասոցիացիայի նախագահ Գրիգոր Բադալյանը, ռուսկաբանության ազգային կենտրոնի գլխավոր բժիշկ ու ռուսկաբան վիրաբույժ Արթուր Ավետիսյանը և հայ-ամերիկյան առողջության կենտրոն հիմնադրամի գործադիր տնօրեն Խաչանուշ Հակոբյանը։ Ես շնորհակալ եմ բոլոր բանախոսներին մեդիա կենտրոնի հրավերը ընդունելու համար, տեղեկացնեմ, որ մենք նաև քննարկմանը տեսազանգի միջոցով մասնակցելու համար մենք հրավեր էինք ուղարկել առողջապահության համաշխարհային կազմակերպության, եվրոպական տարածաշրջանի գրասենյակին, ինչպես նաև այն միջազգային կայքին, որը հրապարակել էր այդ տվյալները Հայաստանի վերաբերյալ նաև և աշխարհի մյուս երկրների վերաբերյալ։ Ինչևէ, անցնելով մեր քննարկման բուն թեմային, ես պարզապես հակիրճ հիշեցնեմ, որ այս տարի World Life Expectancy կայքում հրապարակվել էր հետազոտություն, որի համաձայն, ինչպես գիտենք բոլորս, Հայաստանը աշխարհի 172 երկրների շարքում զբաղեցնում էր առաջին հորիզոնականը քաղցկեղային հիվանդություններից մահացության թվով։ Ինչևէ, այս հրապարակման հիման վրա մենք որոշեցինք նախաձեռնել այս քննարկումը ոլորտի լավագույն մասնագետների և պատասխանատուների հետ, հասկանալու, թե Հայաստանում քաղցկեղի տարածվածության խնդիրը որքանով է մտահոգիչ և ինչպիսին են կախարգելման միջոցները։ Այսպիսով ես առաջին խոսքը փոխանցում եմ պարոն Բազարչյանին, կխնդրեմ, պարոն Բազարչյան, դուք ներկայացնեք այն պաշտոնական թվերը, որոնց տիրապետում եք, և անդրադառնալով այս կայքի հրապարակած տվյալներին, որքանով են դրանք արժանահավատ, արդյոք արտացոլում են այն պատկերը, որ կա Հայաստանում, խնդրեմ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար, ինչ վրա սկսեմ երևի թե կայքից, կայքի հրապարակ, կայքը մինչև ես հրապարակում ինքը ինձ ընդհանրապես ծանոթ չէր, ես չեմ ուզում անդրադառնամ տվյալների, որոնք հրապարակվել էին, որտեղ հստակ պատկերացում չկարողացա կազմեմ, թե որտեղից է վերցված վիճակագրությունը, որը ներկայացված է այդտեղ։ Իրականում, իհարկե, Հայաստանը վատ իմաստով առաջի հորիզոնականում չի տարածվածության առումով, եթե դիտարկում ենք և համեմատում ենք այլ երկրների հետ, բայց դա չի նշանակում, որ Հայաստանում ցուցանիշները ցածր են կամ ընդհանրապես խոսելուց քաղցկեղից կամ այլ հիվանդություններից, քննարկել, թե որ հորիզոնականում է գտնվում այս կամ այն երկիրը, առնվազն կոռեկտ չէ։ Երկրորդը, ինչ վերաբերում է վիճակագրությանը, եթե վիճակագրությունը ինձ համար նաև հայտնի, մենք օգտվում ենք սովորաբար, մենք ունենք վիճակագրություն, որը հավաքագրվում է Հայաստանի Հանրապետությունում, դա պաշտոնական վիճակագրությունն է մահացության ցուցանիշների վերաբերյալ, նա հրատարակվում է ազգային վիճակագրական ծառայության կողմից, գրանցվում է համաձայն ՀՄԴ-10-ի հիվանդությունների միջազգային դասակարգչի, 10-րդ նոր դասակարգչի, և եթե խոսենք թվերից, ապա պետք է ասեմ, որ Հայաստանում 14 թվականին այն կազմել է մոտավորապես 189 100 000 բնակչի հաշվով, ցուցանիշը կազմել է 189, եթե չեմ սխալվում, այո, 100 000 բնակչի հաշվով, բայց կան այլ ցուցանիշներ առողջապահության ոլորտում, որոնք նույնպես շատ հուշագրավ են, հա, և շատ կարևոր են հենց վերլուծությունների և առողջապահական քաղաքականություն իրականացնելու համար, դա 0-ից 64, ներառյալ 64, 0-ից 65 տարեկան մահացության ցուցանիշներ քաղցկեղից, այո, մահացությունը, դա կոչվում է վաղաժամ մահացություն, վաղաժամը համարվում է մինչև 64-65 տարեկան, ընդհանրապես, որ դուք պատկերացում կազմեք, մահացությունը ինչից կարող է տեղ ունենալ, հիմնականում 3 մեծ խումբ կա, հա, մահերի, վարակիչ հիվանդություններից, ոչ վարակիչ հիվանդություններից և արտաքին պատճառով առաջացած մահեր, սա 3 հիմնական խումբ են, որոնց գրանցման տակ գնում են մահերը, ուրեմն վարակիչ հիվանդությունները բոլորս պարզ է, որոնք են, և ոչ վարակիչ հիվանդությունները նույնպես իմ կարծիքով բոլորիս պարզ է, դա սրտանոթային հիվանդություններն են, քաղցկեղներն են եւ այլն, և արտաքին պատճառը դա թունավորումներն են, պատերազմներն են, դա արտաքին պատճառով կատաստրոֆաներն են եւ այլն եւ այլն, ճանապարհային տրանսպորտային տրավմատիզմ, այդ 3 հիմնական պատճառ են, և հիմա խոսում ենք մենք ոչ վարակիչ հիվանդություններից առաջացած մահերից, որոնք իրականում, մասնավորապես քաղցկեղը, դա ուրբանիզացված երկրների համար բնորոշ է, բարձր ցուցանիշներ հենց ոչ վարակիչ հիվանդություններից առաջացած մահերից, քանի որ վարակիչ հիվանդությունները ժամանակի ընթացքում անցել են երկրորդ պլան, և առաջի պլան է ներկել ոչ վարակիչ հիվանդություններից առաջացած մահերը և արտաքին գործոնով պայմանավորված մահերը։
Մենք նաև օգտագործում ենք պաշտոն որպես վիճակագրական աղբյուր, մենք նաև օգտագործում ենք համաշխարհային առողջապահության կազմակերպության, մասնավորապես եվրոպական տարածաշրջանային գրասենյակի համար կիրառվող առողջություն բոլորի համար թեմարանը։ Այնտեղ կարող եք վիճակագրություն ստանալ ոչ միայն քաղցկեղի հետևանքով առաջացած մահերի վերաբերյալ, երկիր առ երկիր, այլ նաև այլ առողջապահական ցուցանիշների վերաբերյալ։ Դա եվրոպական տարածաշրջանի երկրների համար գործող է, նաև նախկին ԱՊԵ-ի երկրների, որոնք մտնում են եվրոպական տարածաշրջանի մեջ, և այնտեղի վիճակագրությունը համեմատելու, հա, երկրները համեմատելով, մենք տեսնում ենք, որ կան երկրներ, օրինակի համար Հունգարիան, որ բավականին բարձր ցուցանիշ ունի, և մեզնից շատ ավելի բարձր, և կան երկրներ, որոնք մեր երկրից և միջին և բարձր եկամուտ ունեցող երկրներ կան, որոնք մեզնից մի փոքր ավել են կամ մեր ցուցանիշների շրջանակներում են։ Այդքանը Ներեցեք, բարձր են մահացության ցուցանիշով, թե հիվանդության մահացության ցուցանիշով, ինչպես 0-ից 64 տարեկան խմբերի համար, այնպես էլ ողջ մինչև կյանքի բոլոր տարիքային խմբերի համար։ Ավելի բարձր է, ահա, շատ լավ, շնորհակալություն։ Ես խոսքը Եթե կարիքը կա, մենք հետո կտրամադրենք այդ վիճակագրությունը ձեզ, նաև դարանի շտեմարանի կայքեջի հասցնել կտանք, որ դուք ցանկացած պահին կարողանաք նայեք։ Լավ, շնորհակալություն։ Ես խոսքը փոխանցում եմ պարոն Բադալյանին, հայ ռուսկաբանների ասոցիացիայի նախագահ։ Կխնդրեմ, պարոն Բադալյան, ձեր գնահատականը նախ այդ հրապարակման հետ կապված, և երկրորդ անդրադառնանք պատճառներին, ըստ ձեզ որոնք են պատճառները, որ այնուամենայնիվ քաղցկեղի տարածման խնդիրը մտահոգիչ է, հա, մասնագետները բարձրաձայնում են, խնդրեմ։ Ողջունում եմ բոլորիդ։ Իհարկե այսօր բարձրացնում եմ շատ արդի հարցեր վերաբերող քաղցկեղին, ինչ որ վերաբերում է կայքին, այդ ես էլ հանկարծակի տեսա և երբևիցե չէի հանդիպել, լինելով բավականին ակտիվ օգտվող սոցիալ ցանցերից, և ավելի մի քիչ խորացված ուսումնասիրելով հասկացա, որ այդ կայքը, որը հրատարակել էր այն նյութը, որ Հայաստանում առաջի տեղն է մահացությունով, ես կարծում եմ դա ոչ մի լուրջ հիմքեր չունի և չունի կանգնած այդ կայքի, այսպես ասած, գլխավորության մասնագետներ, գիտնականներ, և չպետք է ընդունել այդ տվյալներ, առավել ևս, որ հիմնական թիմը, որ այնտեղ նշված էր 279 կարծեմ, 100,000 բնակչի մահացությունը չի համապատասխանում իրականությանը, ինչպես ասեց պարոն Բազարչյանը, վերջի տվյալը 88, այո, դա մահացությունն է, ես մի երկու երևի տվյալներ բերեմ, նախ ամենա մեզ հուզող 2014 թվականի վերաբերյալ, 15 թվականը դեռ հաշվարկված չի վերջնական, մենք ունեցել ենք Հայաստանում 100,000 բնակչին 277 նոր դեպքեր քաղցկեղի, և մահացել են այդ տարում 188,000 բնակչին, 14-ին։ Մենք կարող ենք համատել, ես այդ տվյալները վերցված են վիճակագրական բաժնից, այսպես կոչված կանցեր ռեգիստրից, որը գտնվում է ռուսկաբանության ազգային կենտրոնում և հավաքում է բոլոր հիվանդանոցներից, շրջաններից և այլ տվյալները, և հետո մենք իհարկե համապատասխանում ենք և մնացած մեր ստրուկտուրաների հետ։ Ներեցեք մի ճշտող հարց, այսինքն այդ տվյալները նաև համապատասխանեցվում են, այսինքն ԱՀԿ-ի տվյալների հետ համընկնում, այսինքն նույն, ինչի համար եմ դա հարցնում, քանի որ իրենք հղում էին արել, որ օգտվել են ԱՀԿ-ի տվյալներից այդ հետազոտությունը, այսինքն այստեղ մենք ունենք նաև պաշտոնական, չէ, տվյալներ, ուղղակի այդ համընկնման, խնդրեմ։ ԱՀԿ-ի տվյալները գիտեք ոնց են հավաքագրվում, ԱՀԿ-ն լինելով միջկառավարական կառույց, ստանում է տարեկան վիճակագրություն երկրներից, առողջապահության համաշխարհային կազմակերպությունից, և իրենց փորձագետներից վերլուծությունից հետո հրատարակում է։ Դա է մեխանիզմը ԱՀԿ-ի կողմից ստացված վիճակագրության ներկայացմանը։ Նա աշխատում է երկրների հետ,
Հետևաբար, ինչ որ նշեց պարոն Բադալյանը, դա մի շղթա է, որ պրոֆեսիոնալ շղթա է, իրենց մոտից առողջապահության նախարարություն, ընդդեմից առողջապահության համաշխարհային կազմակերպություն եւ այնուհետեւ իրենց փորձագետների վերլուծության արդյունքում ԱՀԿ-ն իր տվյալները իր տարեկան զեկույցներով եւ տարբեր տեղեր կարող է հրատարակել։ Ես կարող եմ ԱՀԿ-ի հստակ մի տվյալ ասել, որ պարզ լինի, հա։ Ցեք, թույլ տանք բանախոսը ավարտի, հարցերի հնարավորություն անպայման կընձեռի։ Աշխատեմ երկել չխոսել։ ԱՀԿ-ի տվյալները ինձ հասած տեղեկություններով ունենք 2012 թվականի մասին տվյալներ, 14-ի տվյալները միգուցե հրապարակած են, բայց դեռ մենք չունենք։ Այդ տվյալներով այդ ինդեքսը 188 էր, դա արդեն ՈՒԶ-ի տվյալները եւ շատ չի տարբերվում մեր ունեցածներից։ Ես որոշ դինամիկա եմ պարզապես ուզում ներկայացնել, որ իրոք քաշկեղը շատանում է, հաճախանում է բոլոր երկրներում աշխարհի, այդում եւ Հայաստանում երևի տարեկան մոտ 3-4%-ով։ 2010 թվականին մենք ունեցել ենք աբսոլյուտ թիվ 7593 առաջնակի հիվանդ չավրակ ուրուսներով, քաշկեղով։ 4 տարի հետո 8365, 10 թվական եւ 14 թվական։ Այսինքն մոտ 10%-ով, 9-10%-ով աճել է այդ 4-5 տարվա մեջ հիվանդացությունը։ Մահացությունը 2010-ին եղել է 186 այդ ինդեքսը, այսինքն չի տարբերվում 2014-ին 188։ Քաղցրը շատանում է, մահացության տոկոսը մնում է նույնը և դա երկար տարիների ընթացքում։ Լավ, մի փոքր ավելի մասնագիտական պատճառներին միգուցե պատճառների մասին ես մի քան, այո, ես կարող եմ ասել։ Գիտեք, կան խնդրեմ, ներկայացրեք, այնուհետև խոսքը փոխանցեմ մյուս բանախոսին։ Ես մի քանի խոսքով ասեմ, հետո իմ կոլեգան կշարունակի։ Իհարկե պատճառները շատ են, տարբեր են, բայց առանձնացնում են մի քանի հիմնական պատճառ, դա սնունդն է, դա կանցերոգեն ճառագայթումն է, դա կանցերոգեն նյութերն են, առաջ է գալիս շատ շատ հետազոտություններից արդեն հաստատված, դա ծխախոտը, ծխելը, եւ տարբեր երկրներում տարբեր քաշկեղներ ունեն տարբեր պատճառներ։ Իհարկե ամբողջը հնարավոր չի բացատրել, այս ինչ որ մենք ներկայացնում ենք, դա միգուցե բացատրվի քաղցկեղի առաջանալու մոտ 50-60%-ը մնացածը մնում են անհայտ։ Եվ օրինակ, շատ ծխող երկրներում, դա Ռուսաստանն է, դա Վելիկաբրիտանիան են եւ այլ, այդտեղ շատ է թոքի քաղցկեղը։ Շատ կարևոր է սնունդը, օրինակ ենթաստամոքսային ստամոքսի գեղցի քաղցկեղը շատ է տարածված Նոր Զելանդիայում, Դանիայում եւ Կանադայում, այնտեղ օգտագործում են շատ միս եւ սպիտակուցներ։ Օրինակ Ճապոնիայում, Իտալիայում քիչ են օգտագործում, այդ քաղցկեղը քիչ է։ Արգանդի վզիկի պարանոցի քաղցկեղը շատ է այն դեպքում, եթե կանայք ունենում են շատ երեխաներ եւ կապված է եւ ծննդական տրավմայի, բայց ավելի շատ հիմա նշվում է պապիլոմա վիրուս, հիմա այդ գործոնը, որը քաղցկեղացին է։ Ստամոքսի քաղցկեղը դա էլ կապում են սնունդի հետ, այսինքն այն երկրերում, օրինակ Ճապոնիան եւ Ռուսաստանը շատ են օգտագործում կրախմալ, կարտոֆիլ, ռիս եւ այլ։ Նշանակություն ունի ստամոքսի քաղցկեղի համար, օրինակ խոզի միսը ավելի ռիսկի գործոնը շատ ազդում է, քան տավարի եւ նացած մսերը, եւ այսպես կարելի շարունակել քաշկեղի տարբեր ձևերի։ Լավ, ավելի շատ տղամարդկանց եւ կանանց Հայաստանում առաջի տղամարդկանց մոտ դա թոքի քաշկեղն է, հետո գալիս ստամոքսաղիքային քաշկեղ տարբեր հատվածները, դա ստամոքսն է եւ ուղիղաղիքը, պրոստատան։ Կանանց մոտ առաջի տեղը դա իհարկե կրծքագեղձի քաշկեղն է, հետո արգանդի վզիկի քաշկեղը, նույնպես թոքը, ուղիղաղիքը եւ այլ։ Լավ, շնորհակալություն, ես խոսքը փոխանցում եմ
Տիկին Հակոբյան ձեզ, կխնդրեմ ներկայացնել ձեր թվային տվյալները, 2014-ին քանի դիմող եք ունեցել հետազոտության արդյունքում, ինչ պատկեր է ստացվել, և դիմելիության տեսանկյունից, հա, կա աճ իրազեկման բարձրացում քաղաքացիների մոտ, թե ոչ։ Եթե այս քննարկումը կազմակերպեինք 15-16 տարի առաջ, միգուցե եւ մենք լրեինք եւ ընդհանրապես չաշխատեինք ապացուցել կամ հիմնավորել մեր այցելուների ակտիվության փաստը, սակայն հիմա այս դարում, երբ որ մենք բոլորս գիտենք, որ մեր երկրի շատ եւ շատ կլինիկաներ հագեցած են գերժամանակակից սարքավորումներով, որոնք հնարավորություն են տալիս հայտնաբերելու քաղցկեղը իր զարգացման շատ վաղ փուլում կամ հենց նախաքաղցկեղային փուլում, մենք ուղղակի իրավունքը չունենք հանդուրժելու նման ինֆորմացիան, եւ ես ուղղակի ուզում եմ ձեզ բերել թվային այն տվյալները, որոնց ես տիրապետում եմ լինելով այս կենտրոնի տնօրենը եւ բերելով հենց մեր կենտրոնի տվյալները, եւ 2015-ի վերաբերյալ եմ ես բերել։ Սակայն ուզում եմ ձեզ ասել, որ մեր գործունեության այս մոտ 20 տարիների ընթացքում մենք հետազոտել ենք մոտ 500 000 մարդկանց, և այս հետազոտության արդյունքում ունեցել ենք մոտ 10 000 քաղցկեղի դեպք, որոնցից գրեթե 5000-ը եկել է այդ իմ նշած վաղ փուլում, և մենք կարողացել ենք կանխարգելելով քաղցկեղը առողջություն և երկար կյանք նվիրել այս մարդկանց։ Ես ուշ փուլում է եկել։ Ես պետք է ասեմ, որ մեր Հանրապետության մանավանդ կրծքագեղձի քաղցկեղի ախտորոշումների կեսից ավելին կատարվում է մեր կենտրոնում, դրա համար ելնելով այսին բերած թվերից մենք կարող ենք պատկերացում կազմել մեր երկրում ինչ է կատարվում հենց 2015 թվականին։ Այս տարվա ընթացքում մեզ մոտ հետազոտվել է շուրջ 40,500 կին, որի ընթացքում կատարվել է 50,880 հետազոտություն։ Կոնկրետ կրծքագեղձի հետազոտություն կատարվել է 20,651 մարդկանց մոտ, քաղցկեղ ախտորոշվել է 601 այցելուի մոտ։ Տեսեք, 20,600-ից 601-ի մոտ արձանագրվել է կրծքագեղձի քաղցկեղ, որից 207-ը այն կանայք են, ում մոտ քաղցկեղը հայտնաբերվել է շատ վաղ 0 կամ 1 փուլում կամ հենց նախաքաղցկեղային փուլում։ Մնացած 304-ը կանայք են, ում մոտ քաղցկեղը ախտորոշվել է տարբեր փուլերում, և որոնց մեջ շատ քիչ թիվ է կազմում 3-4 փուլի քաղցկեղները։ 180 տղամարդ է հետազոտվել, որի հետազոտության արդյունքում մենք ունեցել ենք 5 քաղցկեղի դեպք։ Գինեկոլոգիական զննության ենթարկվել է 9,405 կին, որի մեջ ուրեմն ունենք արձանագրված արգանդի պարանոցի քաղցկեղ 21 կնոջ մոտ, ծվարանի քաղցկեղ 8 կնոջ մոտ, էնդոմետրիումի քաղցկեղ 9 կնոջ մոտ, իսկ նախաքաղցկեղային հիվանդություններ պարանոցի վրա հայտնաբերվել է 31 կնոջ մոտ։ Ես ավելի շատ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել կրծքագեղձի քաղցկեղի վրա, որովհետև գինեկոլոգիական զննության բնականաբար կանայք ավելի շատ դիմում են տարբեր կլինիկաների, իսկ մեր կենտրոնը, ինչպես ասացի, տիրապետում է բավականաչափ մեծ ինֆորմացիայի, և ես ուզում եմ ասել, որ եթե մենք նախկինում բերում էինք թվային տվյալներ և ասում, որ տարեկան մեր մոտ հետազոտվում է մաքսիմում 3,000-4,000 կին, ապա այսօր այս 40,000-ը արդեն խոսում է իր մասին, ես պետք է ասեմ նաև, որ շնորհիվ ագիտացիոն լուսաբանող բացատրական աշխատանքների մեր այցելուների թիվը բավականաչափ մեծացել է, և գյուղական վայրերից, մարզերից նույնպես ունենում ենք այցելուներ, մոտ 40%-ը գալիս է գյուղերից, քանի որ մենք գնում ենք արտագնա հետազոտությունների, անցյալ տարվա ընթացքում մենք կազմակերպել ենք 18 արտագնա այց, որի ընթացքում հետազոտել ենք 1,343 կնոջ և արձանագրել 16 քաղցկեղ այս այցերի ընթացքում։ Եվ ուզում եմ ասել, որ իսկապես մենք պետք է ընդունենք, որ քաղցկեղի թիվը իհարկե ցավոք սրտի բավականաչափ երիտասարդանում է և մեծանում է, սակայն պայքարի միջոցները և հիվանդությունը նախաքաղցկեղային փուլում հայտնաբերելը թույլ է տալիս մեզ պայքարելու այս հիվանդության դեմ և թույլ չտալու, որ թիվը մեծանա։ Ասեմ ևս մեկ թիվ և ավարտեմ իմ խոսքը։ Եթե մենք նախկինում արձանագրում ենք, որ ամեն 13-երորդ հայ կինը հիվանդ
հիվանդը քաղցկեղով կրծքագեղձի, ապա այսօր այդ թիվը դարձել է 34-րդ գինը։ Այս թիվը մենք պետք է արձանագրենք և ուղղակի մենք պետք է մարդկանց պարզաբանենք, բացատրենք, որ իրենք ինչքան շուտ կան հետազոտվելու, այնքան ավելի շուտ մենք կարող ենք հայտնաբերել այս հիվանդությունը և պայքարել նրա դեմ։ Այսքան։ Շնորհակալություն։ Ես խոսքը փոխանցում եմ պարոն Ավետիսյանին, կխնդրեմ դուք ձեր պրակտիկայից ելնելով ներկայացնեք ձեր դիտարկումները, հիմնականում վաղ փուլում են գալիս ախտորոշման, թե ավելի ուշ և արդյոք դա սոցիալական մշակույթի հետ կապ ունի, այնուհետև կանդրադառնանք ավելի տարածաշրջանում, հա, հարևան երկրների հետ համատությամբ Հայաստանի ինչ դիրք է զբաղեցնում, խնդրեմ։ Կարող եմ ձեզ վստահեցնել, որ հիվանդացությունը մեծ ամասամբ բոլոր տեսակի քաղցկեղների ունի աճման միտում ամբողջ աշխարհում։ Ցավոք սրտի դրա հետ զուգահեռ որոշակի աճման միտում նաև ունի և մահացությունը նորից եմ կրկնում ամբողջ աշխարհում։ Եվ միայն առանձին հիվանդությունների շարքում մահացությունը ունի հետ աճելու միտում միայն ամենազարգացած երկրներում, և երբ որ ուշադիր հետևում ես, դա այն երկրներում է, ում մոտ դա հաջող, ավելի հաջող ստացվում է հենց կանխարգելումը, և ոչ թե միայն բուժման մեթոդների ինչ-որ ժամանակակից կամ դեղորայքային, հենց այն երկրները, ովքեր մեծ հաջողություն են կանխարգելման մեջ, նրանց մոտ էլ կա որոշակի միտում մահացության իջեցման։ Մահացության ցուցանիշի վրա կարող է ազդել որոշակի գործոններ, բնական է բուժման որակն ու ախտորոշումը։ Կարող եմ ասել, որ այսօր ռուսկաբանության ազգային կենտրոնը չնայած դժվարին պայմաններին համալրվել է ժամանակակից, շատ արագ համալրվում է ժամանակակից տեխնիկայով, վերազինում ենք ամբողջ պարկը, ունենք նաև ժամանակակից ճառագայթային թերապիայի ապարատներ, կարող եմ ասել, և մոտեցումները այսօր բուժման համապատասխանում են միջազգային ստանդարտներին, ամեն մի պացիենտի բուժման պլանը պրակտիկորեն մեկ անձի կամքով չի կատարվում, այլ կատարվում է մի խումբ բժիշկների որոշումով միասին, և հետևելով միջազգային բոլոր ուղեցույցների, եթե ժամանակին ինֆորմացիան հասանելի չէր բժիշկների համար, ապա ժամանակակից աշխարհում ինտերնետը աշխի առնելով, և մեր բժիշկները շատ հաճախ նաև մեկնում են վերապատրաստումների ժամանակակից կլինիկաներ, դրա շնորհիվ բուժման մակարդակը, այս գիտելիքները բավականին բարձր մակարդակի վրա են։ Իհարկե ուրիշ հարց է դեղորայքի գների հետ կապված, հա, հասանելիության հետ կապված, որոշակի խնդիրներ բնականաբար չեն կարող չլինել Հայաստանի մոտ, բայց դրա հետ մեկտեղ ռուսկաբանության ազգային կենտրոնը բավականին ակտիվ աշխատում է բարեգործական և ինչ-որ հիմնադրամների, կազմակերպությունների հետ, բոլորովին վերջերս երևի արդեն լսել եք, մենք ստացել ենք բավականին թանկարժեք հումանիտար ճանապարհով, բավականին թանկարժեք դեղորայք, որը շուկայական արժեքը մոտ 1 միլիոն դրամ և ավելին է, ու բնականաբար բացարձակ անվճար տրամադրվում է հիվանդներին և ցուցումների դեպքում։ Եվ նաև քանակը բավարար է, թե ամենայնիվ քանակի հետ կապված։ Քանակի հետ կապված բնականաբար դա էլ կարող է խնդիր լինել, սակայն նման դեղորայքը, գիտեք, ժողովրդի մոտ մենք հիմա այդ հայտարարությունը անելուց հետո շատերը գալիս են և իրենց թվում է, թե այսպես ասած պանացեա այդ դեղը բոլորին է անհրաժեշտ, ոչ, այդ դեղը ունի իր խիստ ցուցումը ինչ-որ մի խումբ հիվանդների այս հետևյալ փուլում, այս փուլում կամ այն փուլում։ Եվ նման դեպքերում, եթե ավելի ուշադիր են նշանակումները կանում, կարող է բավարարել։ Բացի դրանից մենք ունենք պայմանավորվածություն նորից որոշ բարեգործական կազմակերպությունների հետ, այս տարվա ընթացքում մեզ շատ հնարավոր է այլ դեղեր էլ տան, բավականին թանկարժեք, որը նորից կտրամադրվեն հիվանդներին։ Սակայն սա… Ներեցեք, թույլ տվեք ավարտի, հարց… Կոնկրետ վերջի դեղամիջոցը ավարտին կոչեցել եմ, միացել նահանգներից էինք տան։ Հիմա ես կուզենայի ձեզ ասել, բուժման մասը թողնենք մի կողմ, ես շատ եմ ուզում կարևորել, հա, չեմ զլանա անդադ կրկնել, մեր ժողովրդի բոլորիս, հա, անխտիր վերաբերմունքը սեփական առողջության նկատմամբ։ Դա երբեմն, որպես պրակտիկ բժիշկ եմ ասում, դա հասնում է զավեշտի,
Այսինքն պացիենտը կարող է գալ դիմել եւ հարցին թե երբ է նկատել, դա խոսքս անգամ նկատելի ուռուցքերի մասին է, հա, նա կարող է ասել ես 5 տարի է ուռուցք ունեմ եւ լուր հետեւում է ուռուցքի աճման ընթացքին, կամ կարող է ասել արոնացության հետքերը նկատել եմ դեռ 1 տարի շարունակ գալիս եւ եմ կարծում եմ կանցնի եւ այլն, կամ մինչեւ մեզ մոտ հասնելը բավականաչափ ինքնաբուժությամբ են փորձում զբաղվել, սնխչիների են դիմում եւ ինչ որ այսպես տեսակ մի բան։ Նաեւ լրատվամիջոցներին խնդրեմ, երբեմն շատ կարծես թե խոշորացույցով փնտրում են եւ բարձրաձայնում են բժիշկների հանկարծ մեկ հանդիպած սխալը, բայց երբևիցե չեմ տեսել լրատվամիջոցները օրինակ անդրադառնան այդպես սնխչիների կամ որոնց հեքիմների, որոնք քիչ չեն եւ բավական պրակտիկորեն ամեն շաբաթ հանդիպում ենք հիվանդ, որը ուշացած փուլում է հասել հենց նրանց շնորհիվ։ Հասկանալի է, անգամ բժիշկ հիվանդ խնդրա։ Եվ այդ սեփական վերաբերմունքը սեփական օրգանիզմի առողջության նկատմամբ պարզապես ըստ ինչ բավականին լավ, շնորհակալ եմ, նայեցի ձեր պարզաբանումը պարզապես ինձ մոտ մի հարց առաջացրեց, այսինքն անձը, ով 5 տարի առաջ օրինակ, հա, օրինակ վերեցիկ, որ զգում է իր մոտ խնդիր կա եւ 5 տարի հետո դիմում է, արդյոք այս բարձր ցուցանիշը մեզ մոտ որ կա, կարող են կապել նաեւ սոցիալական անապահովության, այսինքն աղքատության ցուցանիշի հետ։ Ցավոք սրտի որոշակի կապ միանշանակ կարող է դա լինել, բայց ցավոք սրտի նման բան նկատում են հասարակության բոլոր շերտերում։ Ցավոք սրտի կարելի է այդպիսի բան նկատել։ Եվ կա որոշակի, այսպես ասած, արմատացած կարծիք անկախ սոցիալական վիճակից, երբեմն հիվանդին մոտ արմատացած կարծիք, որ քաղցկեղը բուժելը անիմաստ է, որովհետև ըստ նրա դա չի բուժվում, հա, կամ կա այսպիսի թույլ կարծիք, որ ավելի լավ է ձեռք չտալ, եւ այնքան խորն է դա արմատացած մարդկանց մեջ, կամ օրինակ չի կարելի բիոպսիա անել, այսինքն խնդիրը ոչ միայն սոցիալական ֆինանսական ապահովությամբ չէ, այլ կարծիքի միայն դրա վրա հիմնվել։ Դրա հետ միասին օրինակ կարող եմ բերել, ուռուցքաբանության ազգային կենտրոնը այսօր սկսել է մի նոր, նոր ասելով Հայաստանի համար նոր համաշխարհային փորձը, բնականաբար կա համագործակցություն հենց այսպես կոչեցյալ պացիենտների կազմակերպության, այսինքն կան հիվանդներ, որոնք հաջողությամբ ավարտել են իրենց բուժումը քաղցկեղից, եւ նրանցից, ովքեր որ ակտիվ են հասարակական կյանքով ապրելու ունակություն ունեն եւ ցանկություն, նրանք միավորվում են կազմակերպությունների մեջ եւ միասին փորձում են ապացուցել մնացածին առողջ կանանց ցույց տալ կամ վերապրածների խումբը, եւ առողջներին ցույց տալ, որ պետք է գնալ ժամանակ առ ժամանակ հետազոտությունների, իսկ հիվանդներին ցույց տալ իրենց իսկ օրինակով, որ դա հաղթահարելի խնդիր է։ Մենք մեր ինչ ասացի կանած, որ այդ կազմակերպությունը դեռ միայն կրկնագեղձի քաղցկեղին էր վերաբերվում իրենք, բայց հուսով ենք ամեն ինչը online է։ Լավ, շատ լավ, շնորհակալություն, մենք ունենք հարցեր, խնդրում եմ ներկայացեք, որ լրատվամիջոցից եք, եւ ձեր հարցը ում եք ուղում։ Կենտրոն հեռուստատեսություն, Դաթև Դանիելյան, երևի պարոն Ավետիսյանին։ Պարոն Ավետիսյան, գոնե Հայաստանում համեմատաբար նոր գոյություն ունի էմբոլիզացիայի մեթոդը, երբ այսպես կոպիտ ասած անոթները, որոնք սնուցում են ուռուցքը, խցանվում են, որպեսզի ուռուցքը չսնուցվի։ Ես կխնդրեի ձեր մեկնաբանությունը, որքանով է սա արդյունավետ եւ ինչքանով է կիրառելի Հայաստանում, եւ եթե կարելի է Տիկին Հակոբյան 13-րդի փոխարեն հիմա 34-րդ կինն է հիվանդ, 13-ը որ թվականի տվյալը եւ 34-ը որ թվականի։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Բնականաբար այդ մեթոդը հայտնի է, նա կիրառվում է, ունի իր խիստ ցուցումները, հիմնականում օգտագործում են լյարդի ուռուցքների ժամանակ, լյարդի մետաստատիկ ախտահարումների ժամանակ։ Ցավոք սրտի մեթոդը ունի որոշ դրական արդյունք, բնականաբար, և ողջունել է նրա հայտնվելը մեր երկրում, սակայն պետք չէ նրան վերաբերվել որպես բացառիկ մի մեթոդ, որը որ կլինի փրկության ձև, բուժման մեթոդները բազմազան են։ Կարելի ունեմ դա երկարատև ժամանակի համար է, թե այսպես թե այնպես, օրինակ 5 կամ 10 տարի հետո կրկին անհրաժեշտությունը լինելու անդրադառնալ է ուռուցքին։ Մեթոդին
մեթոդին, չա արդեն։ Այդ մեթոդը այնքանով է օգտակար, որ կարող է, այսինքն մոռանալ այդ ուռուցքի մասին։ Գիտեք, չեմ ուզում ասել, թե հարցը մի փոքր հարցին դժվար է պատասխանել, որովհետև ամեն մի ուռուցք ունի իր մոտեցման անհատական բուժման ձևը և բնականաբար սպասելիքները արդյունքի տարբեր են։ Եթե թույլ տաք, ես մի երկու խոսքով լույս չկա, չկինեմ։ Միացա՞, այո, լավ, էլ ձեր չեմ տան։ Լինելով խիմիոթերապևտ, ավելի մոտիկից եմ ուսումնասիրել եւ այդ մեթոդը ընդհանրապես եւ Հայաստանում մենք ծանոթ ենք այդ մասնագետի մեջ, հետ իրոք շատ ողջունելի են եւ ինտերվենցիոն բժշկությունը ոչ միայն էմբոլիզացիան է, այլ շատ արագ զարգանում է Հայաստանում եւ մենք լինելով գլխավոր ռուսկաբանական կենտրոն, մենք միշտ ողջունում ենք, եթե ուրիշ մեր քաղաքի կամ երկրի ուրիշ հիվանդանոցներում ինչ-որ մի մեթոդ զարգանա, այդ դա դրանցից մեկն է եւ նա ինքնուրույն չի աշխատում, նա հիմնականում աշխատում է քիմիոթերապիայի հետ զուգահեռ, նա կատարվում է ոչ թե մեկ անգամ, այլ մի քանի անգամ, մի քանի ամիսը մեկ եւ դա այն մեթոդը չի, որ միայն դրանով 100%-ով քաղցկեղի լյարդի վերանա։ Եթե բուժվեց այդ մեթոդը քիմիոթերապիայի միասին եւ երկար ժամանակ հասկեղը գլուխը բարձրացրեց, դա շատ լավ արդյունք է, բայց ոչ թե տարիներով մոռանալ, հա։ Շնորհակալություն եւ Տիկին Հակոբյան, ձեզ ուղված հարցը։ Ուզում եմ մեկ անգամ եւս հիշեցնել, որ տվյալը վերաբերվում է կոնկրետ մեր կենտրոնին եւ ասեմ, որ ամեն 13-րդ կինը հիվանդ էր, երբ մենք նոր էինք հիմնադրել մեր կենտրոնը եւ գալիս էին հիմնականում արդեն հիվանդությամբ տառապող կանայք։ Հիմա երբ որ արդեն գալիս են մարդիկ կանխարգելման նպատակով, թիվը փոխվել է եւ 96-97-ից մինչեւ 2001 թիվը ամեն 13-րդն էր, հետո կամած-կամած թիվը փոխվեց, ամեն 34-րդ կինը վերաբերվում է 2015 թվականին։ Եվ օգտվելով խոսելու իմ հնարավորությունից, ասեմ, որ մենք հաճախ կազմակերպում ենք զեղչայր եւ անվճար հետազոտություններ, եւ այս այդ ժամանակ երևում է, որ մարդիկ այդքան չեն վախենում, այդքան չեն խուսափում հետազոտությունից, ուղղակի իրենք չեն ուզում վճարել տարեկան մեկ անգամ այդ գումարը եւ անցնել հետազոտություն, եւ այդ զեղչերի ու անվճարի ժամանակ մենք տեսնում ենք ինչ է կատարվում, այո, մեծ թվով կանայք են այցելում մեզ։ Մի պարզաբանում կուզեմ անել, որովհետև այդ ցուցանիշները, որոնք վերաբերվում են ուռուցքաբանության տվյալներին, իրանք բավականին բարդ հաշվարկների են ենթարկվում և երբեմն ավելի մանրամասն բացատրության կարիք են ունենում, երբեմն մամուլում էլ կարող եք հանդիպել անգամ արտասահմանյան, հա, այդ մեկ կին, 8-ից 1 կին կամ 10-ից 1 կին, որը որ հիվանդ է, ավելի պարզ բացատրեմ, նա ոչ թե կինը հիվանդ է, այլ դա հաշվարկվում է այսպես, որ կինը հնարավոր է մեկը, ասենք թե 10-ից հնարավոր է հիվանդանա կրծքագեղձի քաղցկեղով, եթե նա ապրի այսքան տարի իր կյանքի ամբողջ ընթացքում, հա, այսինքն օրինակ առողջ ապրի մինչև 80 տարեկան եւ այդ ռիսկը, այսինքն այդքան զավեշտալի չի այդ թիվը, որ ներկայացվում է, քան ընկալվում է հասարակության կողմից։ Շատ լավ, շնորհակալություն ձեր թույլ տվությամբ մինչ մյուս հարցերին անդրադառնալը, հա, ես կխնդրեմ պարզապես մեր գործընկեր Փարանձեմ Ավաքյանը հնչեցնի Global Life Partners կազմակերպության գործադիր տնորեն, World Life Expectancy կայքի հիմնադիր Թոմ Լեդայկի պարզաբանումը հարցի հետ կապված, կխնդրեմ հակիր, չա, պարզապես ներկայացնեք, միգուցե մեր մասնագետներն էլ ցանկություն ունենան անդրադառնալու, այնուհետև կհնչեցնեք հարցերը, շնորհակալություն։ Ողջույն բոլորին, Թոմ Լեդակը, ով հանդիսանում է World Life Expectancy կայքի հիմնադիրը և Global Life Partners կազմակերպության գործադիր տնորենը, արձագանքել է մեր հարցերին և
նշել է, որ իրենք ոչ մի շահ չեն հետապնդում և չեն էլ մտածում մեր քաղցկեղի խնդրից որևէ օգուտ քաղել և միևնույն ժամանակ թույլ չեն տա, որ վիրավորեն իրենց և կասկածի տակ դնեն իրենց հետազոտությունները, ձևացնելով, որ նման բան գոյություն չունի կամ քաղցկեղի հիմնախնդիրը այնքան էլ լուրջ չէ Հայաստանում։ Բացի այդ, Թոմը ներկայացրել է, որ իրենց համար հույժ կարևոր են իրենց կազմակերպության հաշվարկներն ու ստացած արդյունքներ, ինչպես նաև համաշխարհային առողջապահությունը, և իրենք պատրաստ են ընդունել և ուղղել իրենց բոլոր սխալները, եթե կան այդպիսիք։ Սակայն նրանք չեն կարծում, որ կան ԱՀԿ-ի տվյալներին ավելի ուշադիր և խիստ հետևող որևէ կազմակերպություն, քան իրենց կազմակերպությունն է, և պատճառները հրապարակելիս նրանք անպայման ներկայացնում են նաև հիվանդությունների համաշխարհային դասակարգման դասակարգիչները, ICD 10 դասակարգիչները, և Թոմը նաև նշում է, որ իրենց շատ է մտահոգել մեր առողջապահության նախարարի արձագանքը ներկայացված տվյալներին, և իր նամակում Թոմը նշում է, արդյոք մեր նախարարը չի հավանում մահացության ստանդարտացված տվյալներն ըստ տարիքի, թե այն, որ Հայաստանի Հանրապետությունը առաջին տեղում է իրենց ցանկում, միթե նա նախընտրում է այբենական ցանկով ներկայացված ցուցակ, թե չի ուզում ընդունել, որ միջմշակութային համեմատությունները չեն արվում առանց համաշխարհային չափանիշներին համապատասխանող տվյալների։ Պետություններն ընդունում են իրենց ուղարկում են իրենց տվյալները ԱՀԿ-ին, որը նաև մշակում ու կառավարում է հենց այդ հիվանդությունների համաշխարհային դասակարգիչները։ Իր խոսքի վերջում Թոմը նշել է, որ կարևոր չէ Հայաստանը առաջինն է ցանկում, թե 10-րդը։ Մենք պետք է ընդունենք, որ ունենք քաղցկեղի հիմնախնդիր, և մեր կառավարությունն ու բնակչությունը պետք է համագործակցեն խնդիրը լուծելու համար։ Եվ գրել է, կուզեք հավատակ, թե ոչ, մենք ցանկանում ենք օգնել ձեզ։ Եվ World Life Expectancy-ն անչափ, և Թոմը անձամբ սիրում է հայերին ու մեր մշակույթը, և մեր կազմակերպության ներդրողները, իրենց կազմակերպության ներդրողները գիտեն դա, և ներողություն է խնդրում, եթե իր պատասխանը որոշ չափով կտրուկ էր, բայց ուզում է իմանալ, որ դա այն պատճառով է, որ մեր պետությունում քաղցկեղի խնդիրն իր համար անձնական խնդիր է։ Ես կարծում եմ, որ պետք չի խորանալ, շնորհակալություն Թոմին, փոխանցեք, հա։ Բոլորը հասկացանք, որ World Life Expectancy պատասխանը Թոմն է, համաշխարհային առողջապահության կազմակերպության վիճակագրությունը այլ է, ես տրամադրել ենք, կարող ենք նայել, կարծում եմ կարիքը չկա ընդհանրապես քննարկել կայքի հետ կապված խնդիրները, որտեղ այսօրվա օրակարգը կայքն էր, թե քաղցկեղի Հայաստանը։ Խնդիրը, քաղցկեղի տարածվածության խնդիրը։ Դե վերջ չացավ գնաց, դրանը կարծում եմ, որ պետք չի։ Հա, շատ հաճելի է, որ իրանք ունեն, իմ կարծիքով ունեն դիրքորոշում, անցնենք առաջ, որովհետև դա իրանց դիրքորոշումն է, ինքը անձնավորում է, չգիտեմ։ Ներեցեք, ես կխնդրեմ։ Ինչ, ինչ։ Բարձրախոսով կխնդրեի, հա, եթե հարց ունեք, ու ներկայացեք։ Ամենուրս հարստանգերությունը։ Պարոն Վազարչյան, այս դեպքում հասկանանք, այդ կայք նման տվյալներ հրապարակելու միտումը ո՞րն է։ Ես միտում չեմ տեսնում, ես ուղղակի ասում եմ, ես դրա համար էլ չեմ մեկնաբանել, և մենք չենք մեկնաբանել իր կայքում հրատարակված նյութը, մենք չենք ասել, որ դա, մենք ասել ենք, որտեղ են հղումները հիմնական, առողջապահության համաշխարհային կազմակերպության, որ հաշվետվության վրա է կատարված հղումը, որ տարիքային խմբերն են վերցված, որ թվի վիճակագրությունն է ներկայացված, ով է հեղինակ այդ հետազոտության, դա հետազոտությունը իրականացվել է կայքի պատասխանատուի կողմից, որ գիտական համալսարանի կողմից։ Մեկ հղումներ ես ուղղակի ինքս ինձ համար հետաքրքիր է, որ ես ոչ հերքում եմ, ոչ ասում եմ այո, ոչ ասում եմ ոչ, և ներկայացնում ենք այն տվյալները, որոնք կան մեր պաշտոնական, և կան այն տվյալները, որոնք հրապարակված են համաշխարհային առողջապահության կազմակերպության առողջություն բոլորի համար,
շտեմարանում, որը նախատեսված է եվրոպական տարածաշրջանի երկրների համար եւ ներկայացված է եվրոպական տարածաշրջանի երկրների հիմնականում բոլոր երկրների ցուցանիշները, ընդ որում ինչի է պարոն Բադալյանը ներկայացնում 12 թիվը, որովհետեւ ամշխային առողջապահության կազմակերպությունը չի հասցրել վերլուծել բոլոր մինչեւ 14 թիվ բոլոր երկրների վիճակագրությունը, 12 թիվը թույլ է տալի համեմատական իրականացնել։ 12 թիվը դա այն վերջի թիվն է, երբ որ 50 մոտավորապես երկրի վերաբերյալ վիճակագրական թիվ նույն տարվա կտրվածքով վերլուծված է, ինչպես 0-ից 64 տարեկան խմբի համար, այնպես էլ ողջ տարիքային խմբերի համար։ Դրա համար պատասխանը հետևյալն է, այդքան բան, իսկ ինչ վերաբերում է World Life Expectancy-ին, դե մենք առաջնորդվում ենք ամաշխարհային առողջապահության կազմակերպության հետ աշխատանքով, ինչպես նաև հեղինակավոր բժշկական հաստատությունների հիվանդությունների կանխարգելման կենտրոն լինի, բժշկական այլ հանրահայտ համալսարաններ լինեն Հայաստանում, թե Հայաստանի սահմաններից դուրս։ Բայց հստակ պատկերացնենք և գիտական հարթության վրա անենք վիճակագրական թվերի վերլուծությունը և երբևէ ranking անել մահվան պատճառները, ranking, ինչպես սայթում է գրած World Health Ranking գլուխ ունենալ, այդպիսի բաներ առնվազն կորեկտ չէ, դա որպես արդեն անձնական իմ, որպես փորձագետի կարծիք։ Հիմնականում պարոն Բազարչյանը ասեց այն, ինչ որ ես ուզում էի, բայց մի երկու խոսք էլ ավելացնեմ։ Գիտեք ինչ, մենք շատ հանգիստ ենք անցնում այդ փաստերի, իհարկե հարգելով այդ անձնավորությանը, բայց մենք ամեն տարի այս թվերին ծանոթ ենք և Հանրապետությունում, ինչ է կատարվել 10 տարի առաջ, 4 տարի առաջ և անցյալ տարին, նախանցյալ ավելի ճիշտ։ Մենք դա միայն մենք չեն նստածներս, այլ և գլխավոր օնկոլոգ և մնացած մեր առաջատար մասնագետները ժամանակ առ ժամանակ ներկայացնում են այս լրատվական միջոցներին և այս կլինի շուտով և քաղցկեղի համաշխարհային պայքարի օր և այլ, և չի կարող ինչ-որ կտրուկ անհիմն այդ թվերը փոխվեն, դա շատ ստաբիլ ընթացք ունի, մենք հանգիստ ենք և ամենայն դեպս շարունակում ենք աշխատել նույն հունով։ Այսինքն խնդիրը կա։ Մենք չենք խուսափում ու չենք արդարանում, ընդհանրապես պարզապես ասում ենք նրանց բերած թվերը չեն համապատասխանում։ Իդեպ նշեմ, որ մեր պատասխանում է նույն հա պատասխանող անձը հղումները չէր ուղարկել, այսինքն թե որտեղից ա վերցրել, նույն ԱՀԿ-ի տվյալները, իրենք հղում են կատարում, որ ԱՀԿ-ի տվյալներն են վերցրել, բայց հղումները անգամ մեզ չեն ուղարկել։ ԱՀԿ-ի գործակետը ինքս մի շատ երկրներում եղել։ Ճիշտ ասած, ես բախտս ի վիճառում եմ, բախտը ունեցել մի շատ երկրներում, ճիշտ ԱՊՀ երկրներում, 2-3 երկրում եղել է որպես ԱՀԿ-ի գործակետ։ Եվ մոտավորապես պատկերացնում ԱՀԿ-ի աշխատանքը ինչպես է, այստեղ էլ շատ սերտ համագործակցում է մեր ամաշխարհային առողջապահության կազմակերպության գրասենյակի հետ։ Ուրեմն ես չկարողացա նախ Զիմբաբվեն էր կարծեմ, չէ՞, երկրորդը տրված, Զիմբաբվեի վիճակագրություն գտնել ընդհանրապես քաղցկեղից, ասենք հետո սենց մի հատ տրամաբանություն կա, աֆրիկյան երկրները սովորաբար քաղցկեղներից մահացությունը իրենց մոտ շատ չի լինում, որովհետև իրենց մոտ առաջնահերթը ինֆեկցիոն հիվանդություններն են, և տեսնել ցածր եկամուտ ունեցող երկրներ առաջի տասնյակում կամ առաջի 20-ակում իմ համար տարօրինակ էր, ես մի շարք երկրների վերաբերյալ ուղղակի երբ որ նայում եմ, ինձ հետաքրքիր էր որտեղից է վերցված, նաև այլ միգուցե ես բաց եմ թողել, ես դեմ չեմ, ես հիմա կարողա բաց եմ թողել, դրա համար ես կուզենայի իմանալ հղումները, որ նայի համեմատեի, հասկանայի ոնց են արել, ընդամեն ուրիշ ոչ մի բան, որպես մասնագետ, տեսնեի որտեղից են վերցել, միգուցե համաձայնվեն, ներողություն, բան չկա, որտեղ ես ոչ երկում եմ, ոչ էլ հաստատում եմ։ Շատ լավ, հասկանալի է, շնորհակալ եմ, մենք ունենք այլ հարցեր, խնդրում եմ փոխանցեք, հետո կարող եք նորից ձեր հարցը ուղղել։ Հրապարակորապետ, ուզում եմ իմանալ, ժառանգականությունը որքանով է դեր խաղում քաղցկեղի տարածման գործում ու որ տեսակն է, որ ընդհանրապես չի բուժվում, գոնե Հայաստանում ասենք հնարավոր չէ բուժել, քաղցկեղի կա տեսակ, որը չի բուժվում։ Հարցը ո՞ր բանախոսն է ուղղում, բոլորին է ուղված, թե ովքեր որը վիճակ են։ Ես խնդրեմ, մենք երկուսով որպես պրակտիկ, դուք սկսեք, ես հետո ընդհանուր առմամբ ժառանգականություն, այնպես է ռուսկային հիվանդությունների մոտավորապես ոչ բոլոր
ռուսկային հիվանդությունների ժառանգական գործոնն է ապացուցված, բայց որպես ժառանգական նախատրամադրվածություն մոտավորապես համարվում են, որ 7-10% դեպքերը ունեն ժառանգական նախատրամադրվածություն, բայց գիտությունը բավականին արագ այս ուղղությամբ հաջողությունների է հասնում և հույս ունենք հետագայում այլ ավելի շատ ինֆորմացիա ունենալ այս շրջանում, իսկ ինչ վերաբերվում է չբուժվող ուռուցքի, մի փոքր հարցը երևի սխալ է ձևակերպված, չկա ուռուցք, որին ինչ-որ բուժման մեթոդ չկա, հա, կա հարցի երկրորդ կողմը, ինչքանով է դա այդ ուռուցքը զգայուն այս կամ այն մեթոդին։ Բոլոր տեսակի ուռուցքային հիվանդությունները ունեն իրենց իր բուժման ձևը և հերթականությունը։ Ես թույլ տվեք, ես էլ մեր խոսք ասեմ, և երկու հարցին էլ, կարևոր հարցեր են, առաջինը շատ են մեզ տալի այդ հարցը, հատկապես ես լինելով և մանկական ռուսկաբան ասեմ, հաստատված կա 1-2 չարակրուս, որը ժառանգաբար փոխանցվում է, առաջինը դա աչքի քաղցկեղն է, ռետինոբլաստոման, և մի ընտանիքում լինում են մի քանի երեխաներ և այլ, և կա աղիքային մի սեմեյնի պալիպոս խոչիցյալը, որը փոխանցում է և հետագայում կարող է առաջինակ քաղցկեղ։ Մնացածը ճիշտ նշվեց պարոն Ավիցյանի կողմից, ժառանգական նախատրամադրածություն, այսինքն նույն ընտանիքում կամ մոտիկ հարազատների մոտ կրծքագեղձի քաղցկեղը արդեն ռիսկի գործոն է կամ մի քանի քաղցկեղն է, դա մի քիչ ուրիշ խնդիր է, բայց ժառանգաբար միայն 1-2 հիվանդություն է, իսկ երկրորդը ես կրկնեմ, նույնը չբուժվող քաղցկեղ չկա, եթե հայտնաբերվում է նախնական փուլերում և եթե բուժում է ճիշտ մեթոդով, ցանկացած քաղցկեղ այդում և ենթաստամոքսային գեղձի քաղցկեղը, եթե արվում է լիարժեք ռադիկալ վիրահատություն, բավականին ծավալում վիրահատությունը և հնարավոր է պրոֆիլակտիկ քիմիոթերապիան շարունակվի, կարող է բուժվել լիարժեք 100%-ով ցանկացած քաղցկեղ։ Անահիտ Սարգսյան, Նյուզային Մեդիսինի խմբագիր, հարցս պարոն Բազարչյանն եմ ուղում, կպարզաբանեք, դուք ասցիք, որ ԱՀԿ-ն տվյալները վերցնում է տվյալ պետությունից, առողջապահության նախարարությունից, այսինքն ըստ դրանցում իրանք ձեր տվյալները պիտի վերցնեն, թե ոնց, թե իրանք առանձին են հավաքագրում, դուք առանձին, մի հատ այդ պահը էլի։ Ընդհանրապես մահվան դեպքերը հավաքագրվում է, գիտեք, թաղման բյուրոների կողմից, մահվան կտրոնն է տրամադրվում և այլն, և որտեղ նշվում է մահվան պատճառը, հետևաբար իրականում հավաքագրում է ազգային վիճակագրական, այնուհետև մահվան պատճառները և մահացության ցուցանիշները ազգային վիճակագրության ծառայության կողմից հրապարակվում են, ըստ ՀՄԴ 10-ի, հիվանդությունների միջազգային դասակարգիչ 10-ից, այլ մեխանիզմ ԱՀԿ-ն չի կարող նա իր երկրը, օրինակ Կոպենհագենից կամ Ժնևից, ասայի Հայաստանում այսքան են մեռնում, ինչ-որ մի աղբյուր պետք է, աղբյուրը հանդիսանում են մեր հաշվետվությունները, ոչ թե առողջապահության նախարարության, այլ երկրի կողմից գրանցված մահերի հաշվետվությունները, ըստ դրա իրենք վերլուծում են համապատասխան վիճակագրական մեթոդով վերլուծում են և ներկայացնում են, որ այս երկրում վիճակագրությունը այսպես է, այս կոդով այսքան է, այս կոդով այսքան է, նույնը անում ենք մենք։ Եվ դա է պատճառը, ասենք, կա ուրիշ մեխանիզմ, տարբեր տեսակի հաշվետվություններում համաշխարհային առողջապահության կազմակերպությունը դիմում է երկրներին և ասում է ներկայացրեք ըստ այս հաշվետվության ձևի, ըստ այս կոդավորման ներկայացրեք ձեր երկրում այս ինչ հիվանդությունով, ես կոնկրետ մահերի մասին հիմա չեմ խոսում, հիվանդացության տարածվածությունը, դեպքերի քանակը կամ եսիմ ինչը, դուք ներկայացնում եք առողջապահության համաշխարհային կազմակերպություն, ինչի հիման վրա և ստեղծում են երկրի տվյալները, երկրի պատկերը, կոչվում է country profile, բացի դրանից ուղարկում են երկրում տարբեր տեսակի փորձագետների այդ տվյալների հավաստիությունը պարզելու կամ մեկնաբանելու համար, հիմնականում մեկնաբանելու համար, տարբեր մեխանիզմներ կան, որով աշխատում են վիճակագրական տվյալ ստանալու ուղղությամբ, չի կարող մարդը իր երկրում նստի ու որոշի, օրինակ Մոզամբիկում կամ Սիերա Լեոնեում կամ Հայաստանում կամ Հունգարիայում
այս կամ այն իրավիճակը չի կարող, ինքը պետք է այդ երկրի վիճակագրությանը ծանոթ լինի։ Լավ, շնորհակալություն։ Մեկ հարց տիրապետում եք տեղեկատվության տարածաշրջանում հարևան երկրների համատությամբ, հա, Հայաստան, այսինքն համատություն Հայաստանում եւ հարևան երկրներում։ Ես կարող եմ միայն Ռուսաստանը բերել, եթե թույլ տաք։ Հայաստան կամ Ադրբեջան։ Ռուսաստանի վերաբերյալ կան շատ հստակ տվյալներ, ես այս երկու օրը հետազոտել եմ եւ իրենց ներկայացրած ռուսկաբանության իրենց ազգային կենտրոնի կողմից հատուկ մեծ խմբով գիտնականների ամեն տարի կատարում են այս հաշվարկը եւ տալիս են մամուլ, ըստ դրա Ռուսաստանում 2014 թվականին եղել է 100,000 բնակչին 388, Հայաստանում 277, այսինքն այնտեղ հիվանդացությունը ավելի բարձր է, քան Հայաստանում հիվանդացությունը, մահացությունը եղել է 199 100,000 բնակչի, մեր մոտ 188, այսինքն երկու ցուցանիշները Ռուսաստանում ավելի բարձր են, եւ այս փաստաթուղթը ստորագրված է այդ գիտնականներով, ակադեմիկներով եւ լիովին հավաստի։ Շատ լավ, իսկ Վրաստանի կամ Ադրբեջանի հետ համատություն, եթե իհարկե իրապետ։ Ես կարող եմ ասել, Վրաստանում ավելի ցածր է։ Ադրբեջանի վիճակագրություն համաշխարհային առողջապահության կազմակերպության տվյալների բազայով բացակայում է, ես չեմ Վրաստանում ավելի ցածր է, բայց այստեղ ուրիշ խնդիրներ կա, որ լավ կլներ լուսաբանել, օրինակ պատկերացնել 0-ից 65 տարեկան մահացությունը, քանի որ դա վաղաժամ մահեր, հա, եւ հենց կախարգելիչ աշխատանքը պետք է ուղղված լինի վաղաժամ մահացության եւ վաղաժամ հիվանդացության նկանխարգելու համար։ Հետևաբար այստեղ կան երկրներ, որտեղ ընդհանուր մահացությունը մեր երկրից ավելի ցածր է, բայց 0-ից 65 ավելի բարձր է, մասնավորապես Մոլդովան օրինակ։ Իրենց մոտ ավելի ցածր է ընդհանուր մահացությունը, բայց ավելի բարձր է մահացությունը մինչև 0-ից 65։ Եվ կան երկրներ, որոնք հակառակը չկա։ Հունգարիան է հիմնականում շատ մեծ բարձր ցուցանիշ ունի, բայց մեր մոտ ցածր չի ցուցանիշը, միանշանակ թե մահացության թե հիվանդացության ցուցանիշը ցածր չի, եւ տարածաշրջանում, եթե Վրաստանի հետ համեմատենք, իրենց մոտ մի փոքր ավելի ցածր է։ Հարցնեմ, պարոն Վազարչյան, իսկ կարող եք քաստեղով հիվանդ երեխաների շրջանում վիճակագրություն ներկայացնել հիվանդացության եւ մահացության տվյալները, որովհետեւ հիվանդական քաստեղով երեխաները։ Երեք ինչ կարելի է խոսել, բայց ասեմ ձեզ, փետրվարի 15-ին լինելու է միջազգային օր նվիրված մանկական քաստեղի պայքարին, երևի թե կհանդիպենք, մանրամասը կխոսենք, դա առանձին թեմա է։ Չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Որպեսզի ճշգրիտ լինի, եւ լինելու է ասուլիս, երիտասարդ տարեկանների մոտ 10-ից։ Եթե դուք տիրապետում եք, խնդրեմ, բարձրախոսով։ Ուղղակի մահվան դեպքերին եմ ես տիրապետում, անգիտ հիշում եմ, եթե չեմ սխալվում, 18-ը մահվան դեպք է եղել, 0-ից 14 տարեկան, այո, 14 տարեկան, 14 տվին, 0-ից, այո, 0-ից 14 տարեկան երեխաների շրջանում, 18 դեպք մահվան։ Շնորհակալություն։ Հա, բացարձակ թիվ էլի, իսկ նաեւ չեմ հաշվում։ Լավ, խնդրեմ, եթե հարց կա էլի։ Քաղցկեղի վերլուծության ժամանակ կա մի ցուցանիշ եւս, դա չգիտեմ հայերեն ոնց է, Ստեփին Զապուշին ասի։ Եթե կարելի է այդ ցուցանիշը Հայաստանում ինչ վիճակում է, ասկրա։ Դա կոչվում է բացի թողության ցուցանիշ։ Իհարկե, ինչպես նշեց պարոն Ավետիսյանը, զարգացած երկրներում, որտեղ կանխարգելիչ միջոցառումները ավելի լայն եւ մակարդակով են անցկացվում, այդ ցուցանիշը ցածր է։ Մեր ցուցանիշը մոտ, այսինքն 3-4 փուլերի մասին է խոսքերը, դա մոտ 42-43% է կազմում։ Նման ցուցանիշ նույն Ռուսաստանի այս ասած տվյալներով 41% է, այսինքն երկար տարիներ այդ ցուցանիշը մենք համարում ենք մնում է բարձր բարձր թվերի վրա, պատճառները դա արդեն առանձին խոսակցության թեմա է։
Շնորհակալություն, եթե լրագրողները չունեն հարցեր, մենք եզրափակենք մեր քննարկումը եւ վերջին հարցը, որ ուղղում եմ բոլոր բանախոսներին, վիճակը բարելավելու առումով եւ այս համաձայնությունը դիտի նվազեցնելու նպատակով ինչ քայլեր եք տեսնում, որ պետք է արվի կառավարության կողմից, հա, ոլորտի մասնագետների կողմից, խնդրեմ։ Կարող։ Հա, լավ, խնդրեմ, առաջինը դուք եք։ Լավ, կարող եմ ասել, որ ամենաարդյունավետ մեթոդը դա կանխարգելումն է, հա, կանխարգելման, օրինակ, առաջապահության նախարարության աշխատանքների շնորհիվ Հայաստանում ներկապային կատարվում է Արգանդի պարանոցի սկրինինգային ծրագիր, և 30-ից 60 տարեկան կանայք հրավիրվում են իրենց պոլիկլինիկաները, հատուկ ժամանակացույց է մշակված, ժամանակաժամանակ հատուկ հետազոտություններ են կատարվում, նպատակը նաև որ հայտնաբերել նախակարծկեղային փուլում հիվանդությունը կամ ամենավաղ փուլում որպես կարծկեղի, որը բնականաբար չի կարող չանդրադառնալ բուժման արդյունքների և ապրելիության վրա։ Սկրինինգային ծրագրերը ևս մի քանի հիվանդության ժամանակ արդյունավետ են, ես վստահ եմ, որ առաջիկայում Հայաստանում դա էլ կմտնի որպես պարտադիր սկրինինգային ծրագիր։ Մինչ դա ես կոչեմ անում ժողովրդին բարձրացնել իրենց գիտակցությունը, զգոնությունը, հարգանքը սեփական առողջության հանդեպ, միայն որպես ծխող մարդկանց երկրներում մենք բավականին բարձր տեղ ենք գրավում, եթե ինքներդ ձեր կողքերը նայեք, տեսեք ինչքան մարդ է ծխում, հա, եւ առանց բացատրության կամ ֆիզիկական պասիվությունը, Հայաստանում չափազանց ցածր է տոկոսը սովորական սպորտով զբաղվելու կամ ընդհանրապես ֆիզիկական ակտիվությունով զբաղվելու, օրինակ համաշխարհային կազմակերպության առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով ապացուցված է, որ շաբաթը 150 րոպե միջին ֆիզիկական ակտիվությունը, դա ասենք թե արագ քայլն է, հա, զբոսանքը, նվազեցնում է քաղցկեղի առաջացման հավանականությունը, բայց մերոնք, մեր հայրս բավականին պասիվ են այդ առումով, սա այն կոչում։ Շնորհակալություն, խոսքը փոխանցում եմ ձեզ դիկին։ Բոլորս ենք գիտակցում, որ կանխարգելիչ բժշկությունը դարձել է առաջնային, և բոլորս պարտավոր ենք ուղղակի մեր շրջապատում, մեր ընտանիքում ագիտացիայի բոլոր միջոցները օգտագործելով հասնել նրան, որպեսզի մեր հասարակությունը ավելի տեղեկացված դառնա, թե ինչքան կարևոր է կանխարգելել հիվանդությունը։ Դիմելով բժշկին, մենք պետք է համոզված լինենք, որ այս բժշկական հաստատությունը ունի այն սարքավորումները, այն տեխնիկան, որը հնարավորություն է տալիս հայտնաբերելու հիվանդությունը նախակարծկեղային փուլում։ Այդպիսի հնարավորություն, փառք Աստծո, մեր կլինիկաներում ունենք, և կարողանում են, օրինակ, սովորական ժապավենային մամոգրաֆիան կարող է ցույց տալ, որ կրծքագեղձում ընդհանրապես ոչ մի գոյացություն չկա, սակայն թվայնացված շերտագրող մամոգրաֆիայի արդյունքում հայտնաբերվի շատ փոքր այդ գոյացությունը զարգացման են բջջային փուլում, և դա ասեղային ուղեցոցային լոկալիզացիայով հեռացնելու դեպքում կինը ընդհանրապես չի էլ կարող ենթադրել, որ ինքը կարող է ունենալ քաղցկեղ։ Սա է պատճառը, որ մենք պարտավոր ենք ժամանակին դիմելու բժշկի, տարին մեկ անգամ հիշելու, որ մենք պարտավոր ենք մեր ընտանիքների երջանկությունը ապահովելու համար գնալ սեփական առողջությունը ապահովել։ Շնորհակալություն, պարոն Բատելյան, խոսքը փոխանցում եմ ձեզ, և այստեղ կանխարգելումը շատ կարևորվեց, խնդրեի նաև պատասխանեք, հա, այս հարցին, ձեր կարծիքով պարտադիր առողջապահական ապահովագրությունը կարող է նպաստել դրան։ Միանշանակ դա միայն դրական կողմեր ունի ապահովագրությունը, երկու տեսակետից, նախ մարդիկ կդիմեն ժամանակին այդ կանխարգելիչ պրոֆիլակտիկ զնումները, կհեշտացնի այդ գործը իրենց, և նույնիսկ պարտադրի, եթե վճարված է, ինչի չօգտվել, և երկրորդը շատ անգամ հեշտացնում է վճարել, եթե հիվանդությունը առաջացել է, բավականին լուրջ, ես կողմ եմ այդ մտքին, բայց իհարկե պետք է մոտենալ այն տեսակետից, որ մեր Հայաստանի սոցիալ վիճակը խնդիրներ ունի, դա երևի թե
բժիշկներից որոշելու հարցը չի, բայց ավելացնելով եւ իմ կոլեգաներին միանալով այդ բոլոր խնդիրներին, ես կուզենայի մի բան էլ ասել մեր հարազատ մեր Հայաստանում ապրող մեր քաղաքացիներին, պետք է վստահել բժիշկներին։ Կա այսպես վերջի տարիներին ես լինելով մի քիչ երկար փորձ ունեցող բժիշկ, կարող եմ ասել ժամանակին ավելի մեծ է վստահությունը, քչացել է, չնայած միտումը կա եւ լավանալու, բայց վստահեք բժիշկներին, նախ իմացեք, որ Հայաստանում աշխատում են մեծ մասամբ շատ փորձված եւ լավ գիտելիքներով մասնագետներ, միգուցե որոշ ժամանակակից տեխնիկական միջոցները դեռ չեն մտել Հայաստան, բայց մենք ինքներս տեսնում ենք, էլի վերադա քիմիոթերապիան ես անդրադառնամ, տարիներ առաջ կհիշեք, որ քիմիոթերապիա լսելուց, հիմա լսելուց մարդիկ փախչում էին, չէին ուզում, հիմա մեզ մոտ առաջացել են մեծ հերթեր, ինչի, որովհետև մեծ մասամբ քիմիոթերապիան արդյունավետ է, հիվանդը կրկին անգամ գալիս է բուժվելի, նույնիսկ մենք ասում ենք արդեն վերջացել ես բուժումը, չէ, բիժան, մի կուրս էլ ստանանք։ Այսինքն այդ վստահությունը պետք է լինի եւ նույն հենց այսօր կրսկագեղձով երիտասարդ կին ընդունվեց, որը որ մի փոքր ճիշտ բուժումից հետո անցել էր այսպես կոչված բոլիգոլով, բուժելով եւ ամբողջ կուրսը արդեն շատ վատ վիճակում է, այսինքն վստահել միայն մասնագետներին, դա իմ կոչը։ Շնորհակալություն, հակերջ եթե արձագանքում եք։ Ապահովագրության հետ կապված եւ գիտակցությունը, որ ուզում ասել, դա այդ գիտակցության հետ կապված, չեմ ուզում ասել, որ դա այդ խնդիրը միայն Հայաստանում է, ամբողջ աշխարհում կան մեթոդներ, որոնք անգամ բարձր գիտակցություն ունեցող հասարակությունում ստիպում են պացիենտին գնալ բժիշկի, նույն ապահովագրական ընկերությունները, ասենք ապահովագրական վճարը օրինակ կեսով չափ ավելի ցածր է ՉՏԽ-ների մոտ որոշ զարգացած երկրներում, կամ եթե ամեն տարի չի գնացել կինը պարտադիր կրծքագեղձի հետազոտության, ապա հիվանդանալու դեպքում պայմանագրի մեջ նշված է, որ ոչ ամբողջովին է հատուցելու ապահովագրությունը, այսինքն պարտադրողական մասը դեռ մնում է ուժի մեջ, կամ կան կենտրոններ, որոնք եթե չունես ապահովագրություն եւ կամ ժամանակին չես գնացել, գներեք ոչ թե ապահովագրություն, այլ եւ ժամանակին չես գնացել հետազոտման, ապա կարող է անգամ աշխատանքի չվերցնել։ Շնորհակալություն, ինչ բան Բազարչյան, ձեզ եզրափակիչ խոսք փոխանցել եմ, մենք ունենք, մենք հարցում ենք մեր Facebook-յան օգտատերերից, մեր Facebook-յան օգտատերերից մեկը հետաքրում է, եթե Հայաստանում բժշկությունը այսքան լավն է եւ մասնագետները լավն են, ինչու ֆինանսական հնարավորություն ունենալու դեպքում հայաստանցիները նախընտրում են մեկնել արտերկիր, Իսրայել, Գերմանիա եւ այնտեղ ստանալ քաղցկեղից բուժում։ Արմատացած այն միտքը, որ արտասահմանում բժիշկները բժիշկ չեն, կիսաաստվածներ են։ Ուղղակի ընդդեղի բժիշկները ունեն ավելի մեծ հնարավորություն գործիքային, սարքավորումային եւ այլն, իսկ Հայաստանում բժիշկները ուժը տալիս են իրանց ուղեղին, իրանց գիտելիքներին ու կարողանում են մարդկանց օգնել ու կյանքեր փրկել հենց իրանց փորձերի, ու ես որպես ոչ բժիշկ եմ սա ասում, մարդ, ով աշխատում է բժիշկների հետ եւ ամենօրյա իր ուսումնասիրություններն եմ ես անում, թե իրանք ինչ ձևով են կարողանում այս կամ այն գլոբալ դժվար խնդիրը լուծել իրանց ուղեղի շնորհիվ։ Իսկ արտասահմանում նստած են մարդիկ, ովքեր ունեն լայն հնարավորություններ օգտագործելու այդ գերժամանակակից տեխնիկան, դրա համար էլ մարդիկ նետվում են արտասահման, իրանց թվում է, թե այնտեղ իրանց փրկությունն է, ստեղ նույն ձևով կարողանում են մարդկանց օգնել։ Կներեք, որ ես առաջ խնդրեմ բժիշկներին նաև պատասխանել։ Մենք ինքներս ենք ուղղորդում, չեմ ասում հաճախ, բայց ժամանակ առ ժամանակ
պետք է գնալ արևի պետ սկան, պետք է արվի ոսկրացուցի կամ ծողանային բյուջների փոխպատվաստում և այլ։ Դեր այդ մեթոդները դեր չեն հասել Հայաստան, և երկրորդը կուզենա այդ հարցը հետ կապված ասի, բազմաթիվ դեպքեր ես գիտեմ, որ ծախելով միայն նևորները չէ, այո, հասարակ մարդիկ ծախելով իրենց վերջի միջոցները, մեկնում են արտասահման, ծախսելով տասնյակ հազարներ եվրոներ, վերադառնում են և ուշացած, և սխալ բուժված, նույնիսկ նույն Գերմանիայի։ Ասեմ ավելին, այդ հավատը, երբեմն, այսպես ասեմ, վերադառնում են, կամ հաջող բուժված, ոչ միշտ ինչ-որ ուրիշ բան ասեմ, հաջող բուժված և հարցնում ես մեթոդը, բացարձակ նույն ճանապարհով են բուժվել, ինչ-որ նույն բուժումը կստանային այստեղ, պարզապես մի քանի տասնյակ անգամ ավել գումար են ծախսել, կամ հակառակը գալիս են արդեն իսկ շատ ուշացված փուլում, և երբ դու ասում ես, որ այլևս անելիք չկա, մեկնում են արտասահման, բավականին մեծ ծախսեր են անում, և վերադառնալուց հետո իրենք անգամ զարմացած են մնում, ասում են հասա Գերմանիա պատկերացնում եք, ընդեղ էլ չկարողացան օգնել։ Այնինչ բնականաբար կրկնում եմ, բուժման մեթոդները այսօր պրակտիկորեն ամբողջ աշխարհում, ոչ թե միայն Հայաստանում, պրակտիկորեն ամբողջ աշխարհում ստանդարտի են մոտեցված, և պարզ վերցնում ես կլինիկական, այսպես ասած, այդ պրոտոկոլները, և տեսնում ես ուղեցույցները, թե ինչպես են աշխատում նրանք այս երկրում կամ այն երկրում որոշ չնչին շեղումներով։ Ես շատ հաճախ առիթ եմ ունեցել մեր այցելուները, երբ մեկնում են Գերմանիա, հիմնականում Գերմանիա են գնում, իրենք վերադառնում են և շեշտում, որ իրենց նպատակահարմար չգտանել նույնիսկ կրկնելու հետազոտությունը, և հենվելով մեր բժիշկների տված տվյալների վրա նշանակեցին բուժում։ Այդ նույն բուժումը մեր քիմիոթերապևտները ստեղ նշանակում են բարեբախտաբար այդ նույն տեղորայքով, ինչը օգտագործվում է Գերմանիայում։ Այսինքն անիմաստ իրենք անում են ծախսեր, ուղղակի գալիս են ասում են մենք Գերմանիայում ենք բուժվել։ Այդքանն է տարբերությունը։ Մենք ունենք եվս մեկ հարց, իմ անունը Սեդայ Մուրադյան, և ես ուրախ եմ, որ դուք նշեցիք, որ հաճախ ուղորդում են բժիշկները կամ մասնագետները հիվանդներին, որ մեկնեն այստեղից, որովհետև անձամբ մեր ընտանիքում ազգականների մեջ եղել են նման մի քանի դեպք, երբ բժիշկները երեխայի հետ կապված ուղորդել են, և այժմ այդ երեխան Հայաստանում չի գտնվում, բուժվում է Ռուսաստանում, հա, այսինքն ուրեմն կա Հայաստանում այնպիսի մի իրավիճակ, երբ տեղում ինչ-ինչ պատճառներով լուծում, բուժում չեն կարող իրականացնել, և հետաքրքիր կլիներ իմանալ, թե այդ որ դեպքերն են, որ այդպիսին են, հա, և որ դեպքերում է, որ պիտի որ հույսը չէ, այսինքն կործնեն Հայաստանյան բժշկությունից, կարճ ձեզ մի հատ նկարագրեմ այդ մանկական էր, ես մանկական ասեցիք, թույլ տվեք, նախ ասեցի ես մեր երկու արդեն կոնկրետ հետազոտություն և բուժում, ես կրկնում եմ, դա առանձին լուրջ հարցեր է, կարող ենք խոսել, որտեվ հիմա հնչեցնել կոնկրետ որ դեպքում այդպես չի, դա պետք է բացատրել։ Այ հիմա կա երեխա, մեր իմ բաժնում բուժվող երիկամի ուռուցքով, որին արել ենք նախավիրատական քիմիոթերապիա, վիրահատել ենք, հսկել ենք, ուռուցքը կրկնվել, արել ենք 6 կուրս քիմիոթերապիա, լավ արդյունք, հետո վատ, այսինքն մենք տեսնում ենք ստանդարտ քիմիոթերապիան չի, նույնիսկ ինտենսիվ չի վերացնում ուռուցքը, այսինքն ուռուցքը ունի ռեզիստենտություն, քիչ զգայունություն, և ինքս ես և աջակցում ենք և գտել ենք հովանավոր, դա նվիրիր կյանք հիմնադրան, այդ ամեն ինչ ես հետո երևիք խոսենք, հիմա մի քանի օր հետո երեխան մեկնելու է, ես գրել եմ իմ էպիկրիզում, ես ստորագրել, իրան ցուցված է հայ դոզ քիմիոթերապիա բարձր դոզաներով, որը շարունակվում է ծողունային բյուջների անցյուրացի տրանսպլանտացիայով, այսպես է ամեն դեպքը տարբեր է, և հնչացնել թե որ դեպքերում միայն, դա դժվար է։ Լավ, եթե հարցի հետ կապված էլի մի դեպքով կարող եմ ասել, օրինակը, որ ճիշտ պատկերացնեք, լինում են բավականին հազվադեպ հանդիպող ուռուցքների տեսակներ, կոնկրետ օրինակ
օրինակ, ասենք, դիմացանոթային ինչ-որ մի հատվածում մի հազվադեպ հանդիպող ուռուցքի տեսակ, կոնկրետ դեպքն էլ տեղյակ եմ, կինը տարբեր հիվանդանոցներում Հայաստանում լինելով, բոլորը հրաժարվել էին այդ վիրահատությունը կատարելուց, չունենալով պարզապես այդ փորձը, ասենք համաշխարհային գրականության մեջ մի 1000 դեպք է նկարագրած, բնականաբար այդ կինը գնաց Գերմանիայում, և ավելին ասեմ, Գերմանիայում էլ ոչ բոլոր կլինիկաներում նրան ընդունեցին և ուղղորդեցին ինչ-որ մի կոնկրետ կլինիկա, և այնտեղից էլ տարբեր եվրոպական երկրներից գնում են ամենամեղ մասնագիտացված բաժանմունք, որը ունի մեծ փորձ նման բաժանմունք հիվանդների հետ աշխատել։ Բնականաբար նման դեպքերում ուզում ասեմ արտահոսքը ոչ թե միայն Հայաստանից է, այլ նույն զարգացած երկրներից դա նորմա է համարվում նման դեպքերում հիվանդների միգրացիան։ Շնորհակալություն, եթե չկան այլ հարցեր, Վան Բազարչյան, ձեր եզրափակիչ խոսքը, պետական ռազմավարությունը, քանի որ բոլորը արդեն իրենց կարծիքը և տեսակետները ամփոփիչ լուծումների մասով, կանխարգելման, բարելավման և վիճակը նվազեցնելու առումով։ Ճիշտ է, ես չեմ զբաղվում այդ հարցով, բայց առողջապահության նախարարության կողմից մշակվում են համապատասխան քաղաքական փաստաթղթեր, մասնավորապես ոչ վարակիչ հիվանդությունների հետ կապված ծրագրեր, որի մեջ ներառված են նաև քաղցկեղների հետ պայքարի խնդիրները, նաև գործում են հակածխախոտային միջամտություններ և առողջ ապրելակերպի ծրագիրը, բոլորը միանշանակ բժիշկները շեշտեցին կանխարգելման և վաղ հայտնաբերման և հատկապես կանխարգելման և հատկապես վաղ հայտնաբերման դերը քաղցկեղների հարցում, մասնավորապես կան քաղցկեղներ, որ կարելի է ավելի շատ շեշտել կանխարգելման վրա, կան քաղցկեղներ, որոնց հանրային առողջապահական ծառայությունների տեսակետից կարելի է ավելի լուրջ շեշտադրում դնել վաղ հայտնաբերման վրա, և այդ կանխարգելելով, վաղ հայտնաբերելով և այն դեպքերը, որ չի աջողվում կանխարգելել և վաղ հայտնաբերել ճիշտ ժամանակին բուժելով, պետք է փորձել նվազեցնել քաղցկեղներից առաջացած վաղաժամ մահերը և ազդել վաղաժամ մահացության և վաղաժամ հիվանդացության ցուցանիշի նվազեցման վրա, ինչին հասել են բարձր եկամուտ ունեցող մի շարք երկրներ, անգլոսաքսոն երկրներ, Միացյալ Թագավորությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Նորվեգիան, հյուսիսային եվրոպական երկրները, որոնք իրենց այն հենց կանխարգելիչ ծրագրերով են հասել դրանց նվազացման։ Այսինքն այն ծրագրերը, որը որ մենք ունենք, բավարար համարում եք։ Ես չեմ կարող հիմա ասեմ բավարար են, թե բավարար չեն, վիճակագրությունը, վիճակագրության վերլուծությունները այնուհետև կցույց տան, բայց նա սկիզբ է ամեն դեպքում դրա։ Լավ, շնորհակալ եմ բոլոր բանախոսներին մեր քննարկմանը մասնակցելու համար և նաև լրագրողներին հետաքրքրության ակտիվ հարցադրումներ ուղղելու համար մեր բանախոսներին, իսկ ուղիղ եթերով հետևող մեր գործընկերներին հիշեցնեմ, որ այսօր Մեդիակենտրոնում Պատերազմի և Խաղաղության Լուսաբանման ինստիտուտի Հայաստանյան գրասենյակը հանրային լրագրության ակումբի հետ համատեղ անցկացրեց քննարկում քաղցկեղի տարածվածության խնդիրը Հայաստանում թեմայով, և մեր բանախոսներն էին Ալեքսանդր Բազարչյանը, առողջապահության ազգային ինստիտուտի տնորեն, Գրիգոր Բադալյանը, հայ ուռուցքաբանների ասոցիացիայի նախագահ Արթուր Ավետիսյանը, ուռուցքաբանության ազգային կենտրոնի գլխավոր բժիշկ, ուռուցքաբան Վիրաբույժ, և Խաչանուշ Հակոբյանը, հայ-ամերիկյան աջակցության կենտրոն հիմնադրամի գործադիր տնորեն։ Շնորհակալություն եւս մեկ անգամ բոլորիդ, հաջողություն։